թե ինչի համար ենք եկել այս Սուրբ խաչքարին։ Բոլորիս համար այս Սուրբ խաչքարը, ինչպես որ մեր մյուս եկեղեցիները այս քաղաքի մեջ, մեզ համար հանդիսանում են Սրբության Սրբոց։ Այս եկեղեցու սիրտն են մեզ համար։ Եվ ամեն մեկս, հիշելով մեր նախնիներին, եկել ենք, որպեսզի մեր խոնարհությունը բերենք ջահերով եւ մեր մտքում, խոկումով եւ աղոթքով։ Նախ եւ առաջ ես ուզում եմ բոլորիդ հիշեցնեմ, որ ինձ համար չափազանց մեծ ուրախություն էր, երբ որ մարդկանց պատուհաններից ես տեսա մոմերը վառված, որ ովքեր որ չեն կարողանում վեր բարձրանալ մեզ հետ, մայրիկներ եւ տատիկներ, իրենք նաեւ իրենց տներից էին իրենց խոնարհությունը բերել մեզ։ Հարկ Աստծո, այսօր մենք եկել ենք չափազանց լուրջ գիտակցությամբ։ Յուրաքանչյուր մեկս եկել ենք, որպեսզի մեր խոնարհությունը բերենք եւ նաեւ մեր եղբայրներին, որ ապրում ենք իրենց երկրի մեջ այժմ, վրացի եղբայրներին ցույց տանք, որպեսզի իրենք էլ պիտի ժամանակ կա, որ միանան մեզ, արդեն ժամանակն է, եւ նույնիսկ մի բան էլ ուշացել է։ Հիշատակն ենք վառ պահում 1,5-2 միլիոն նահատակների։ Թվում է, թե պետք է մշտապես մեր գլուխները կախ, ասենք, որ եկան եւ մեզ սպանեցին, սպանել։ Միայն հզոր ազգի դեմ են դուրս գալիս, եւ մենք երբեք ու երբեք մեր հզորությունը չենք կորցրել եւ ոչ էլ պիտի կորցնենք։ Հատկապես սիրելի երիտասարդներ, իմ մաղթանքն է եւ խնդրանքն է բոլորիդ, թող յուրաքանչյուր մեկիդ համար ձեր ազգությունը, ձեր ով լինելը, ձեր կաշվի գույնը եւ ամենակարևորը ձեր մայր եկեղեցին չմոռանաք եւ պիտի պարտավոր եք եւ պետք է որ թեւ ու թիկունք լինեք եւ մշտապես ձեր եկեղեցու կողքին լինեք։ Սուպեր։ Ներ սիրելի քրիստոնյա հայ ժողովուրդ, մեծ ուրախություն է, որ ես այսօր ձեր կողքին եմ ու տեսնում եմ այս վառվող ջահերը, տեսնում եմ վառվող ջահերը, որպես 94 տարիների այդ ողբերգության զոհերի հիշատակի, որպես նրանց հոգիների անմա հոգիների, որ երկնքում իրենց լուսավորությունն ու խաղաղությունը պետք է գտնեն ու գտել են Աստծո համար, որպես անմեղ նահատակներ, որպես քաչ քրիստոնյաներ իրենց հավատքի համար զոհված, այս վառվող ջահերը թող խորհրդանիշը հանդիսանան իրենց այդ հոգիների, որ միշտ վառ են մնալու ու վառ են մնում, եւ վառ են մնում նաեւ մեր աղոթքների շնորհիվ, մեր լուրջ գիտակցության շնորհիվ, եւ ոչ թե պարզ մասնակցության, այլ լուրջ գիտակցության, թե ինչի համար ենք մենք այսօր այստեղ հավաքված, ոչ թե մեկս մյուսիս կողքին կանգնելու, այլ կանգնելու մեր ժողովրդի, կանգնելու արդարության կողքին։ Zatila o mernim kazi, sebi šivar maca zajem.
հայոց ցեղասպանության կազմակերպիչներին։ Մենք այսօր դատապարտում ենք նրանց ոչնչացությունը եւ համայն աշխարհից պահանջում, որ աշխարհը ընդունի հայոց ցեղասպանությունը։ Բավական քաղաքակիր պետությունները արդեն ընդունել են հայոց ցեղասպանության փաստը։ Այսօր մենք սպասում ենք, որ Ամերիկայի նախագահ, որը բազմիցս խոստացել է, որ ճանաչելու է հայոց ցեղասպանությունը, գրավոր իր խոստումն է տվել, նույնպես կճանաչի։ Ինչու ենք այսօր մենք հավաքվել, հենց այս ամսու 23-ին, ապրիլի 23-ին, քանզի այսօր իրիկունը 1915 թվականի ապրիլի 23-ի հենց երեկոյան սկսվեց հայ մտավորականության ջարդը, եւ այդ օրը դարձավ մեզ համար մեծ սեկիոր։ Բայց ինչպես ասում է մեր ազգային հերոս, արցախյան ազգային հերոսներից Մովսես Գորգիսյանը, «Սուքը հավերժ է եւ պայքար չկա»։ Այսօր համայն հայությունը պայքարում է եւ պահանջում է, որ հայոց ցեղասպանությունը ճանաչվի, եւ այս երկը կշարունակվի մինչեւ ցեղասպանության ճանաչումը։ Աշխարհ սարսափ հայրու հա, գետինը կապ թուրքի հա, ապնեն ձեզ թալյավի մահար գինիլից, ընգեր ջան գինիլից, խմող աճան ուշանուշ, խմող աճան ուշ, ապնեն ձեզ թալյավի մահար գինիլից, ընգեր ջան գինիլից, խմող աճան ուշանուշ, խմող աճան ուշ, ճապին պարե Առաջ խոսք ունեցան մեր մեծերը, նրանք ասացին ամեն ինչ։ Այս թեմայի շուրջ կարելի անընդհատ խոսել, ես չեմ ուզում հիմա երկարացնել, մի երկու խոսքով կամփոփեմ։ Մենք բոլորս գիտենք այստեղ հավաքվածներս, թե այսօր ինչու ենք հավաքվել այստեղ։ Մենք պետք է շարունակենք մեր պայքարը, մինչև ցեղասպանությունը չճանաչվի։ Այսօր ամբողջ աշխարհում տարվում են աշխատանքներ այս գործում։ Մենք չծուլանանք եւ չթուլանանք։ Եղանակը մեզ թող չխանգարի եւ չվախեցնի։ Աղջենք, չենք հալվի։ Մենք պետք է մեր ներկայությունը անպայման եւ մեր մասնակցությունը ներդնենք այս գործի մեջ, որպեսզի Վրաստանում էլ մենք մեր ձայնը բարձրացնենք եւ պետությանը հասցնենք այն, որ նրանք եւս ճանաչեն հայոց ցեղասպանությունը։